Հռոգագցությունները ընդարձվում այն մասին, թե իբր Ստեփանակերտ խաղաքի վերածնդի հրաապարակում պետական շենքերին տեղադրվելու է ադրբեջանական պետական դերոշ, հարգեմ համարում կատեգորիկ հերքել այդ լուրերը, որը լրատվամիջոցներում եւ սոցիալական ցանցերում լուրեր են պատտվում, թե Արցախի ապստամբության բանակը կազմալուծվելու է եւ ըստ այդ լուրերի դրամաբանության Արցախի ցամանների ապստամբության կազմակերպում չի լինելու։ Այս կապակցությամբ ցանկանում եմ հանրությանը տեղեկացնել, որ Արցախի պետական մարմինները ներկայումս զբաղվում են պայմանագրային հիմունքներով պրոֆեսիոնալ զինվորական ճորաбаժանուններ կազմավորելու հարցով, հենց մեր ճամանների պաշտպանության նպատակով։ Հասարակության ողորմ ժողանաքներում մտավախություն կա, թե օրինակ Ստեփանանքերտի կրկժան Աջապնյանք թագամասերը կամ Ասկիրանի շրջանի Իվանյան Գյուղը առաջիկայում կբնանկեցվի ադրբեջանական ընտանիքներով։ Խոսակցությունները շարժանարվում նաև այն մասին, թե մասնավորապես Ստեփանակերդի արևտրի գետերում ադրբեջանցիները կատարում են գնումներ։ Հավաստիացնում եմ, որ նման խոսակցությունները զուրկ են որևէ հիմքից։ Նշել է Վիտալի Բալասանյանը հավելելով. «Մեջբերեմ։ Սիրելի արցախցիներ, Արցախի հանրապետության իշխանությունների անունից հավաստիացնում եմ ձեզ, որ չնայած ապերազմական գործողությունների հետևանքով մենք հացած անդառնելի կորուսներին պետությունը մասշտաբից հանձնառու է կատարելու բնակչության անվտանգության եւ բնակ մինչն է սակորդզնայության ապահովման իր պարտականությունները ըստ այդմ կոչ եմանում турք չտալ կերծ լուևին և հավատացած լինել որ արվել ու արվելու է ամեն ինչ արցախցու արժանապատիվ կյանքի համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու եւ ընդլայնելու ուղղությամբ ասվում է արցախի անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարության մեջ